Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Ոմկի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստմունքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Այն բաները, որոնց համար պայքարում ենք, աշխատում, հույս փայփայում եւ աղոթում, արդեն ունենք, որովհետեւ Հիսուսը տվել է մեզ այդ ամենը։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման չորեքշաբթի օրվա թողարկում։ Այսօր ես շարունակում եմ սովորեցնել մի թեմայի շուրջ, որն անվանել եմ հաստատուն հիմք, եւ սա իմ նոր գիրքն է նույնանուն վերնագրով։ Այն առաջին անգամ է առաջարկվում ձեզ։ Բացի գրքից այս թեմայի վերաբերյալ ունենք նաև ձայնասկավառակներ եւ տեսասկավառակներ։ Եվ ինչպես այս հաղորդաշարի ընթացքում ասացի, սա այն հիմնարար բաներից մեկն է, որ Աստված սովորեցրել է ինձ։ Ցանկացած բարի բան, որ Տերն արել է իմ մեջ կամ իմ միջոցով, իրականացել է Աստծո խոսքի պատճառով, նրա խոսքից բխող հավատքի եւ գիտության միջոցով։ Այս թեման սկսելիս ես մեջբերեցի 2 Պետրոսի առաջին գլուխը, որտեղ ասվում է. այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է նրա գիտությունով, որ մեզ կանչեց փառքով եւ առաքինությունով։ Դա բացարձակապես ճշմարիտ է։ Եթե դուք ունեք բժշկության խնդիր, ապա ունեք գիտության խնդիր։ Եթե ֆինանսական խնդիրներ ունեք, ապա դա նույնպես գիտության խնդիր է։ Եթե ունեք փոխհարաբերությունների հետ կապված խնդիր, ապա ունեք գիտության խնդիր։ Ու ես գիտեմ, որ կան շատ մարդիկ, ում դուր չի գալիս սա, որովհետև նրանք չեն ցանկանում պատասխանատվություն վերցնել։ Փոխարենը ասում են, ոչ, դա մեկ ուրիշի պատճառով է, իմ մաշկի գույնն է պատճառը, կրթության բացակայությունն է պատճառը, այս մարդու պատճառով է եւ այլն։ Բայց ճշմարտությունն այն է, որ այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է, նրա գիտությունով։ Աստծո խոսքը կտա ձեզ հավատք այն ամենի համար, ինչի կարիքն ունեք։ Ու եթե դուք շարունակեք մնալ դրա մեջ, այն կտա ցանկալի արդյունքներ։ Այնպես որ ամենակարևոր բանը, որ դուք կարող եք անել ձեր միտքը Աստծո խոսքով նորոգելն է։ Այս ուսուցման ընթացքում ես չեմ օգտագործել Հռոմեացիների 12-րդ գլխի 1 եւ 2 խոսքերը, դրանք այն խոսքերն են, որ Տերն օգտագործեց իմ կյանքը լիովին վերափոխելու համար։ Իրականում նա այդ խոսքերը տվեց 1967 թվականին Սուրբ Ծննդյան ժամանակ։ Եվ այս խոսքերի շուրջ խորհելուց հետո 1968 թվականին մարտի 23-ին, բայց մինչ միտքը շարունակել է, թույլ տվեք արագ մեջբերել այդ խոսքերը։ Հռոմեացիների 12-րդ գլուխ 1-ից 2 խոսքեր. «Արտաղաչում եմ ձեզ, եղբայրներ, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ներկայացնեք կենդանի սուրբ եւ Աստծուն ընդունելի պատարագ, որն է ձեր բանավոր պաշտոնը, եւ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք, անգլերենում կերպարանափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քննեք, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը»։ 4 ամիս շարունակ ես խորհում էի այս խոսքերի շուրջ ու ասում. Աստված, օգնիր ինձ լինել կենդանի պատարագ, ինչ է դա նշանակում։ Եվ Աստծո խոսքի միջոցով ես նորոգում էի իմ միտքը, խոսքն ասում է կերպարանափոխվեք, կերպարանափոխվել բառը հունարեն մետամորֆո բառն է, որից մենք ստացել ենք մետամորֆոզ, փոխակերպում բառը, եւ այն նկարագրում է թրթուրին, որը բոժոժ է հյուսում, ապա փոխակերպվելով թիթեռի, դուրս է գալիս բոժոժից։ Եթե դուք ցանկանում եք թրթուրից վերածվել թիթեռի, կերպարանափոխման ճանապարհը մտքի նորոգումն է։ Մինչդեռ այնքան շատ քրիստոնյաներ կան, ովքեր աղոթում, աղաչում են փոփոխության համար, նրանք այս կամ այն կողմ են վազում, խնդրում մեկ ուրիշին աղոթել իրենց համար եւ ինչ-որ բան անել, նրանք անում են այս բոլոր բաները, սակայն կարեւորություն չեն տալիս Աստծո խոսքին, եւ սա ասում եմ, սա հիմնարար բան է։ Այս հաղորդումը դիտողներից ոմանք հայտնվել են այս դժվարին կացության մեջ, դուք գիտեք, որ կա ավելին եւ աղոթում ու ասում եք. Աստված, ինչպես այստեղից հասնեմ այնտեղ, ինչ անեմ։ Ես հավատում եմ, որ Աստված առաջնորդել է ձեզ դիտելու այս հաղորդումը։ Ես հավատում եմ, որ աշխարհով մեկ ես խոսում եմ անմիջականորեն այն մարդկանց, ովքեր ասում են. ինչ պետք է ես անեմ։ Հենց սա, Աստծո խոսքը տալիս է ամեն բան։ Եվ վերջին մի քանի օրերին ես սովորեցնում եմ Մարկոսի 4-րդ գլխից, եւ այն խոսում է այն մասին, որ Աստծո արքայությունը կախված է Աստծո խոսքից այնպես, ինչպես այս բնական աշխարհը կախված է սերմից։ Այս աշխարհում ամեն կենդանի բան, բույսեր, կենդանիներ, դուք եւ ես, առաջանում է սերմից։ Սերմն աշխատեցնում է ամեն բան, ահա դրա մասին է այս առակը։ Մարկոսի 4-րդ գլխի 26-րդ խոսքում գրված է. այսպես է Աստծո արքայությունը, որպես թե մի մարդ սերմ գցեր հողի մեջ, եւ գիշեր ցերեկ քնի եւ վեր կենա,
Ես արդեն խոսել եմ այս բաների մասին, բայց որպես արագ ամփոփում ասեմ, որ սա ժամանակ պահանջող գործընթաց է ու շատ մարդիկ Տիրոջը անհրաժեշտ ժամանակ չեն տալիս։ Նրանք ցանկանում են վայրկյանական արդյունքներ տեսնել, դա աշխատանք է պահանջում, սկզբում սերմ, ապա ժամանակ, հետո բերք։ Այս ամենի համար համբերություն է հարկավոր։ Մինչդեռ շատ մարդիկ պարզապես վայրկյանական արդյունք են ուզում ու չեն կամենում խոսքին ժամանակ տալ, բայց եթե դուք նրան ժամանակ տաք, այն պտուղ կբերի։ Եվ ըստ էության ժամանակը կդառնա ձեր ընկերը, որովհետև հենց սերմը տնկվի եւ նրան ժամանակ տաք ու թողնեք, որ այն արմատներ գցի, ապա այն կշարունակի աճել։ Դա տեղի կունենա առանց ջանքերի, սակայն նախքան արդյունքներ տեսնելը ժամանակ է հարկավոր։ Այնպես որ խոսքն ասում է գիշեր, ցերեկ քնի եւ վեր կենա եւ սերմը բուսնի եւ աճի, այնպես որ նա չգիտի։ Ես խոսել եմ այն մասին, որ հարկ չկա, որ դուք լինեք սենյակի ամենախելացի անձնավորությունը։ Հարկ չկա, որ դուք լինեք դարակի ամենասուր դանակը, հարկ չկա, որ դուք ունենաք բոլոր տաղանդներն ու ընդունակությունները։ Պտուղ տվողը Աստծո խոսքն է եւ հարկ չկա, որ դուք հասկանաք դա, հենց այս մասին էի ես երեք խոսում։ Գրված է երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Եվ ես կարող եմ ետ գնալու կրկին քարոզել դա, որովհետև այն օրհնում է ինձ։ Այստեղ երկիրը կամ հողը նկարագրում է ձեր սիրտը։ Երբ դուք վերստին ծնվեցիք, Աստված տվեց ձեզ այն ամենը, ինչի կարիքը երբևէ կունենայիք։ Օրինակ առաջին Պետրոսի 2:24 խոսքն ասում է, որ ինքը մեր մեղքերը իր մարմնում խաչապայտի վրա բարձրացրեց, որ մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, որ նրա խոցերով բժշկվեցինք։ Սա անցյալ ժամանակով է գրված։ Դուք բժշկվեցիք, Եփեսացիների 1:18 խոսքից մինչև վերջ խոսվում է այն մասին, որ ձեր աչքերը լուսավորվեն, որ կարողանաք տեսնել նրա կոչումի հույսը եւ նրա զորության գերազանց մեծությունը մեզանում, որ հավատում ենք։ Այս խոսքերն ասում են, որ այն զորությունը, որ Աստված օգտագործեց Հիսուսին հարություն տալով մեռելներից, այդ հարություն տվող զորությունը ձեր ներսում է։ Դա դրսում չէ, հարկ չկա, որ աղոթեք, որպեսզի այն իջնի ձեզ վրա, հարկ չկա, որ Աստծուց խնդրեք, որ ձեզ Սուրբ Հոգու կրկնակի չափաբաժին տա, հարկ չկա, որ Աստծուն խնդրեք, որ ձեզ տա ավելին, ձեր հոգում դուք ունեք այն ամենը, ինչի կարիքը կա, բայց դա ոչ մի օգուտ չի տալիս, եթե մնում է ձեր հոգում, ինչպես եք այն դուրս հանում։ Աստծո խոսքի միջոցով գրված է, որ երբ խոսքը տնկվում է, երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Իրականում ծառը սերմի մեջ չէ։ Սերմը այս կամ այն կերպ հողից հանում է այն, ինչ կա նրա մեջ։ Գիտեք, սա մի գաղափար է, որը ես երբեք մեկ ուրիշից չեմ լսել։ Ես վստահ եմ, որ ուրիշներն էլ գիտեն սա, սակայն երբեք չեմ լսել որևէ մեկից եւ դրա հազվադեպության պատճառով կարծում եմ, որ կան շատ մարդիկ, ովքեր կարևորություն չեն տվել դրան, սակայն դա չափազանց կարևոր է։ Երեկ ես խոսում էի Ծննդոց առաջին գլխից, որտեղ Տերն ասաց. «Երկիրը բուսցնի պտղաբեր ծառ, երկիրը կանաչ խոտ բուսցնի, երկիրը շնչավոր կենդանի հանի»։ Դուք գիտեիք, որ ծառերը, խոտը, թփերը, պտղատու ծառերը, կենդանիները, գետաձիերը, ընձուղտները, այս բոլոր կենդանիները հողի մեջ էին։ Աստված արարեց սկզբնական բաները, հողը եւ դրանց մեջ դրեց այն ամենը, ինչ անհրաժեշտ էր կենդանություն տալու այն բաներին, որոնք գտնվում են այս մոլորակի վրա։ Ու երբ նրա խոսքի սերմն ասաց երկիրը հանի, խոսքը ակտիվացրեց հողում եղածը, եւ Տերը հողից ձևավորեց մեր մարմինները։ Հողից դուրս եկան կենդանիները։ Նմանապես ձեր հոգում, ձեր վերստին ծնված հոգում կա այն ամենը, ինչի կարիքն ունեք։ Դուք արդեն ունեք բժշկություն, դուք արդեն ունեք Քրիստոսի միտքը, դուք արդեն ունեք այն ամենը, ինչի կարիքը երբևէ կարող եք ունենալ, բայց Աստծո խոսքի սերմը պետք է տնկվի ձեր հոգում, որպեսզի դուրս հանի ձեր ներսից այն, ինչ դուք ունեք։ Քրիստոսում դուք արդեն լցված եք, լիարժեք եք, դուք արդեն ունեք ամեն բան, բայց ձեզ սերմ է հարկավոր այդ ամենը ի հայտ բերելու համար։ Նայեք հետևյալ արտահայտությանը, որը ես երեկ նշեցի, 28-րդ խոսք, որովհետև երկիրն ինքն իրեն պտուղ է բերում։ Ինքն իրեն արտահայտությունը հունարենում ավտոմատոս բառն է, որից մենք ստացել ենք ավտոմատ կամ ավտոմատ կերպով արտահայտությունը, այլ խոսքով երկիրը ձեր հոգին սպասում է։ Այն իր մեջ ունի այդ ամբողջ ներուժը, այն պարզապես սպասում է, որպեսզի ակտիվանա եւ արձակի այդ զորությունը, իսկ դրա համար հարկավոր է Աստծո խոսքը։
Երբ դուք սերմ եք ցանում, գիշեր, ցերեկ քնում եւ արթնանում եք, ու նրան որոշ ժամանակ եք տալիս եւ պարտադիր չէ, որ հասկանաք դա, ձեզ միայն հարկավոր է վերցնել խոսքը, հավատալ նրան եւ ցանել այն, ու եթե այդպես անեք եւ սերմը թողնեք այնտեղ, այն ինքնաբերաբար պտուղ կբերի։ Ես ունեմ մի ուսմունք, որի վերնագիրն է փոփոխություն առանց ջանքերի, այն համահունչ է այս ճշմարտությանը։ Այստեղ մի փոքր տարբերություն կա, սակայն որոշ մտքեր կրկնվում են եւ գրքի հիմնական մեղն այն է, որ կա առանց ջանքերի դյուրին փոփոխություն։ Այնքան շատ քրիստոնյաներ կան, որոնց համար փոփոխությունը դժվար բան է։ Նրանք ասում են՝ «Օ, Աստված, դժվար է դա անելը»։ Նրանց համար դժվար է փոխվել, որովհետև նրանք աղոթում են, որ Աստված իրենց բարգավաճում տա, որ բժշկվեն։ Նրանք աղաչում են, ծոմ պահում, աղոթում, խնդրում մարդկանց ձեռք դնել իրենց վրա եւ աղոթել։ Նրանք անցնում են կրոնական բոլոր տեսակի վարժանքների միջոցով, որպեսզի հասնեն իրենց ուզածին, սակայն նրանք չեն վերցնում Աստծո խոսքը եւ չեն տնկում այն իրենց սրտի մեջ։ Սուրբ Գիրքն ասում է, որ խոսքը կյանք է նրան գտնողներին եւ բժշկություն նրանց ամբողջ մարմնին։ Դա գրված է Առակաց 4-րդ գլխում։ Սաղմոս 107-ի 20-րդ խոսք. իր խոսքն ուղարկեց եւ նրանց բժշկեց եւ նրանց ազատեց իրենց կորուստից։ Իսկ Մատթեոսի 8-րդ գլխում խոսվում է մի հարյուրապետի մասին, ով ասաց. Հիսուս, կարիք չկա, որ դու գաս, ձեռքդ թափահարես կամ դիպչես իմ ծառային, միայն խոսք ասա։ Հիսուսն ասաց, որ դա ամենամեծ հավատքն էր, որ նա երբևէ տեսել էր։ Աստծո խոսքում շատ օրինակներ կան այն մասին, որ Աստծո խոսքը կտա ձեզ այն ամենը, ինչի կարիքն ունեք։ Դուք արդեն ունեք Աստծո գերբնական բժշկության զորությունը, որը բնակվում է ձեր ներսում, սակայն դուք պետք է վերցնեք Աստծո խոսքը, որպեսզի այն ակտիվացնեք եւ դուրս անեք, եւ դա ուղղորդված բնույթ ունի։ Եթե դուք բարգավաճման կարիք ունեք, մի նստեք եւ խորհեք հայտնության գրքի եւ վերջին ժամանակների մարգարեությունների շուրջ, անշուշտ դա նույնպես կարող է օգուտ տալ։ Խոսքի շուրջ խորհելը միշտ էլ օգուտ է տալիս, սակայն իմ ասածն այն է, որ սա պետք է որոշակի ուղղվածություն ունենա։ Եթե դուք բժշկության կարիք ունեք, վերցրեք բժշկության մասին գրվածքները եւ խորհեք, թե ինչ է Աստծո խոսքն ասում բժշկության վերաբերյալ։ Եթե բարգավաճման կարիք ունեք, վերցրեք այն խոսքերը, որոնք ասում են, որ Աստված լրացրել է ձեր բոլոր կարիքները իր հարստության չափով, փառքով Քրիստոս Հիսուսում եւ այլն։ Եթե դուք վերցնեք Աստծո խոսքը, որը հատուկ խոստում է պարունակում ձեր խնդրի վերաբերյալ եւ խորհեք դրա շուրջ, դնեք այն ձեր սրտում, ապա ձեր հոգին արդեն ունի այն գերբնական զորությունը, որն անհրաժեշտ է ազատագրում բերելու համար։ Այն պարզապես կատալիզատորի կարիք ունի։ Այն կարիք ունի մի բանի, որը կակտիվացնի այդ զորությունը, իսկ դա հենց Աստծո խոսքն է։ Հավատքը լսելուց է եւ լսելն Աստծո խոսքից, Հռոմեացիների 10:17։ Ու երբ դուք վերցնում եք այդ խոսքը եւ դնում այն ձեր սրտի մեջ, հավատքն ակտիվացնում եւ ձեր ներսից դուրս է հանում Աստծո գերբնական կարողությունը։ Այն, ինչ ես ասացի, այնքան հզոր է։ Սա պատասխան է ցանկացած խնդրի, որ մեր հեռուստադիտողներից յուրաքանչյուրն ունի, անկախ այն բանից դուք գիտակցում եք դա թե ոչ։ Ես գիտեմ, որ կան շատ մարդիկ, ովքեր ասում են, ես չեմ հավատում դրան։ Ես չեմ հավատում, որ դա այդքան պարզ է։ Ես հավատում եմ, որ մենք պետք է այսինչ բաների միջոցով անցնենք, ուրանանք մեր անձը եւ այլն։ Ու մարդիկ անում են բոլոր մյուս բաները, սակայն սա պարզ է այնպես, ինչպես ես նկարագրում եմ։ Պարտադիր չէ, որ այն հեշտ լինի։ Գիտեք, երբ որևէ բույս եք տնկում, շատ բաներ են դուրս գալիս նրա դեմ, կարող է լինել անբարենպաստ եղանակ, սառնամանիք, երաշտ, միջատներ, ամեն տեսակի բաներ։ Հողի մեջ կարող է բորբոս եւ վարակ լինել, ամեն տեսակի բաներ, որոնք դուրս են գալիս սերմի դեմ։ Պարտադիր չէ, որ դա հեշտ լինի, սակայն պարզ է այնպես, ինչպես ես նկարագրում եմ։ Ձեր հոգում դուք արդեն ունեք ամեն բան։ Ձեր հոգին նման է հողին, որն ինքն իրեն ավտոմատ կերպով պտուղ է բերում։ Աստված ձեզ այդպես է ստեղծել։ Հոգու մեջ դուք ունեք այն ամենը, ինչի կարիքն ունեք։ Ձեզ ընդհանրապես հարկավոր է մի բան, որը դուրս կքաշի այդ ամենը, եւ դա Աստծո խոսքն է։ Դուք պետք է պարզապես վերցնեք այն եւ խորհեք նրա շուրջ։ Ու եթե այդ խոսքը դնեք ձեր սրտի մեջ ու ժամանակ տաք, որ այն արմատներ գցի եւ հաստատվի ձեր ներսում, ապա այն ինքնաբերաբար կտա այն արդյունքները, որոնց կարիքը դուք ունեք։ Եթե դա ճիշտ է, իսկ դա ճիշտ է, նշանակում է, որ եթե դուք պակասություն ունեք ձեր կյանքի որևէ բնագավառում ու ոչինչ չի փոխվում, ուրեմն դուք չգիտեք, թե ինչ է Աստծո խոսքն ասում։ Եվ տարբերություն կա զուտ մտավոր գիտելիքներ ունենալու եւ խոսքը մեջ բերել կարողանալու, այն աճեցնելու, նրա կենսատու զորությունն արձակելու եւ պտուղ բերելու միջև։ Մարդիկ ասում են, որ տարբերությունը մտքում եւ սրտում ունենալու մեջ է, դա արտահայտելու տարբեր եղանակներ կան։
Սակայն Աստծո խոսքի մասին պատահական գիտելիքները չեն կարող այդ արդյունքը տալ։ Դուք պետք է անեք այն, ինչ գրված է Հեսուի առաջին գլխի 8-րդ խոսքում, որտեղ ասվում է. «Այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր եւ ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես նրա բոլոր միջի գրվածի պես, որովհետեւ այն ժամանակ, այսինքն այն ժամանակ, երբ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես ու կատարես նրա միջի գրվածի պես, այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես եւ այն ժամանակ խելամուտ կլինես»։ Իսկ սա այն է, ինչ շատ մարդիկ չեն անում։ Նրանք աղոթում են։ Նրանք փորձում են ապրել լավ կյանքով, հաճախում են եկեղեցի, ցանկանում են ունենալ այն բաները, սակայն նրանք թերի են Աստծո խոսքի հարցում։ Հազարավոր մարդիկ են մոտեցել ինձ եւ խնդրել աղոթել իրենց համար։ Ես աղոթել եմ, ով գիտի, 10 հազարավոր, 100 հազարավոր մարդկանց համար ու կարող եմ ասել, որ այդ մարդկանց զգալի մեծամասնությունը չգիտի, թե ինչ է խոսքն ասում։ Նրանք չեն անում այն, ինչ խոսքն ասում է, նրանք չունեն խոսքի գիտություն, սակայն ցանկանում են այն բոլոր պտուղները, այն ամբողջ աճը, այն բոլոր բաները, որ Աստվածաշունչը հատկապես նշում է, որ գալիս են Աստծո գիտության, Աստծո խոսքը ձեր սրտում դնելու միջոցով։ Իսկ նրանք պարզապես շվարած են ու չեն կարողանում հասկանալ, թե ինչու է այդպես Աստված արել։ Նրանք մտածում են, որ եթե իրենք որևէ կարիք ունեն, Աստված կշարժվի, եթե Աստված շարժվեր կարիքից ելնելով, ապա իրերը բոլորովին այլ ընթացք կստանային։ Ճշմարտությունն այն է, որ Աստված արդեն շարժվել է։ Երբ դուք վերստին ծնվեցիք, Աստված ձեր ներսում դրեց այն ամենը, ինչի կարիքը ունեք։ Այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է, արդեն ձեր մեջ է, դուք ամեն բան ունեք, դուք դրանով լցված եք, սա այն է, ինչ գրված է Կողոսացիների 2-րդ գլխի 10-րդ խոսքում։ Դուք լցված եք, դուք ունեք ամեն բան։ Իսկ ինչու դա չի գործում, որովհետև դուք չեք վերցրել սերմը ու չեք դրել այն ձեր սրտում, թույլ տալով, որ այն ծլարձակի եւ պտուղ տա։ Երկիրը հանի, ձեր հոգին, ձեր վերստին ծնված հոգին արձակում է իր միջի կյանքը։ Աստծո խոսքը վճռորոշ է։ Առանց Աստծո խոսքի դուք լիարժեք չեք վերապրի Աստծո օրհնությունը ձեր կյանքում։ Շատ քրիստոնյաներ պարզապես օգտվում են ուրիշների պտղից, ովքեր վերցրել են Աստծո խոսքը եւ թույլ տվել, որ այն պտուղ բերի իրենց կյանքում։ Ինչ որ չափով դա ընդունելի է, որովհետև մենք բոլորս այլ մարդկանց կարիքն ունենք, սակայն երբ տվյալ մարդը հեռանում է քաղաքից, դուք այլևս չեք կարող ուտել նրա պտուղներից։ Դուք պետք է ձերն ունենաք եւ այստեղ միջին հաշվով քրիստոնյաները կորցնում են իրենց, բայց Աստված այսպես չի նախատեսել։ Այսօր ես մի շարք խորը բաներ ասացի։ Դրանք զորավոր են, բայց միջին հաշվով մարդիկ չեն հասկանում դրանք։ Կրկին ես ասում եմ սիրով, ձեզանից ոմանք միգուցե մտածում են, որ ես հանդիմանում եմ մարդկանց, սակայն ես միայն ճշմարտությունն եմ ասում։ Կա պատճառ, որ շարքային քրիստոնյան արտոնություններից ցածր է ապրում։ Կան մարդիկ, ովքեր դիտում են այս հաղորդումը եւ չեն կասկածում, որ Աստված կարող է հրաշքներ անել։ Ես պատմել եմ, թե ինչպես է իմ որդին հարություն առել։ Տեսել եմ, թե ինչպես են կույրի աչքերը, խուլի ականջները բացվում, տեսել եմ, թե ինչպես է կաղը քայլում, ես շատ հրաշքներ եմ տեսել, ձեզանից շատերը կամ մեծ մասը, ես չգիտեմ ճիշտ է ասել մեծ մասը, թե ոչ, ինչևէ ձեզանից շատ շատերը խնդիր չունեն այս հարցում, դուք հավատում եք դրան, սակայն չեք վերապրում դա։ Դուք հավատում եք, որ Աստված կարող է այդ հրաշքներ անել։ Նա կարող է տալ ձեզ ուրախություն, տեսիլք, բարգավաճում, նա կարող է բժշկել ձեր ամուսնությունը եւ այլն եւ այլն։ Ձեր ակնկալիքն այսքան բարձր է, իսկ ձեր փորձառությունն այսքան ցածր։ Ու ես կասեմ ձեզ, դա բարենպաստ հող է հուսալքության համար։ Ես այնքան շատ հուսալքված քրիստոնյաների եմ հանդիպում, ովքեր չեն վերապրում այն, ինչ գիտեն, որ իրենցն է, ու չեն կարողանում հասկանալ դրա պատճառը։ Ես ասում եմ ձեզ, դրա պատճառն այն է, որ Աստծո արքայությունը կախված է Աստծո խոսքից, ինչպես որ այս բնական աշխարհը կախված է սերմից։ Այսպես է Աստված հաստատել ֆիզիկական ստեղծագործությունը։ Դուք կարող եք ասել, ինձ դա դուր չի գալիս, ինձ դուր չի գալիս, որ ես պետք է հողը փխրեցնեմ, քարերը հեռացնեմ, ապա սերմ ցանեմ, հետո ջրեմ, դուրս անեմ մոլախոտերը եւ այլն, ինձ դա դուր չի գալիս։ Իմ կարծիքով ավելի լավ է աղոթեմ այս հողի համար ու հավատամ, որ այն կգործի առանց իմ կողմից որևէ ջանք թափելու։ Միգուցե ձեզ դուր չի գալիս այս աշխատանքը, միգուցե ձեզ դուր չի գալիս Աստծո հաստատած համակարգը, սակայն ես երաշխավորում եմ, որ Աստծո արքայությունն այդպես է գործում։
Դուք կարող եք փորձել այլ կերպ, սակայն դա չի գործի։ Աստված օրենքներ է հաստատել, կան օրենքներ եւ կան հոգեվոր օրենքներ ու շատ քրիստոնյաներ սա չեն հասկանում։ Նրանք մտածում են՝ դե Աստված է, եթե նա իսկապես սիրեր ինձ, կարող էր դա անել։ Դա ճիշտ չէ, նա օրենքներ է հաստատել, նա իրեն կապել է իր խոսքով։ Սաղմոս 138-ի 2-րդ խոսքն ասում է, որ նա իր անունից բարձր մեծացրեց իր խոսքը։ Հիսուսի անունով կրկնվի ամեն ծունկ եւ ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոսը Տեր է։ Ամուր աշտարակ է Տիրոջ անունը։ Սա հզոր է։ Նրա մեջ է փախչում արդարը եւ ապաստան գտնում, բայց նրա անունից բարձր նրա խոսքն է։ Գիտեք, որ մարդու անունն ավելին չէ, քան նրա խոսքը։ Եթե նա չի պահում իր խոսքը, նրա անունը ոչինչ չի նշանակում։ Տերը օրենքներ է հաստատել, ու երբ նա ասում է, որ դուք պետք է վերցնեք այս խոսքը ու ցանեք այն ձեր սրտի մեջ եւ այն պտուղ կտա, նշանակում է, որ երկնքի արքայությունը կախված է Աստծո խոսքից այնպես, ինչպես բնական աշխարհը կախված է սերմից։ Միգուցե ձեզ դա դուր չի գալիս, միգուցե դուք կցանկանայիք, որ այլ կերպ լիներ, սակայն դա այդպես է գործում, ու Աստված իրեն կապել է դրանով։ Եվ Աստված չի կարող պարզապես իջնել ու բժշկել ձեզ, երբ ամեն բան, ինչ դուք անում եք, հակառակ է նրան, ինչ խոսքն ասում է։ Դուք վախի մեջ եք գործում, երբ գործում եք վախով, վախը արձակում է սատանային այնպես, ինչպես հավատքը արձակում է Աստծո զորությունը։ Դուք ձեր հոգսերը չեք գցել Տիրոջ վրա։ Դուք գործում եք բարկությամբ եւ հիշաչարությամբ, որոնցից յուրաքանչյուրի մասին կարելի է շատ բան սովորեցնել։ Երբ դուք դառնությամբ եւ բարկությամբ եք լցված այլ մարդկանց հանդեպ եւ ուզում եք ցավ պատճառել նրանց, ես լսել եմ, որ դա նման է այն մարդուն, ով թույն է խմում եւ հույս ունի, որ այն կսպանի մեկ ուրիշի։ Չներումը ձեր կյանքում բաց դուռ է սատանայի համար Հակոբոսի 3:16, ուր որ նախանձ եւ կռիվ կա, այնտեղ անկարգություն եւ ամեն տեսակ չար բաներ կան։ Ահա թե ինչ է խոսքն ասում։ Մինչդեռ կան մարդիկ, ովքեր ապրում են կռվի եւ վիճաբանությունների մեջ, նրանք բարկացած են, դառնացած, ու այստեղ նստած աղոթում են բժշկության բարգավաճման համար ու չեն կարողանում հասկանալ, թե ինչու պատասխան չեն ստանում, ինչու ոչինչ տեղից չի շարժվում, մինչդեռ նրանք դուռ են բացում սատանայի առաջ, չպահելով Աստծո խոսքը, չկատարելով այն, ինչ խոսքն ասում է։ Առակաց 18:21 մահն ու կյանքը լեզվի ձեռքին է եւ նրան սիրողը կուտի նրա պտուղը։ Դա սերմ է, դա Աստծո խոսքի ճշմարտությունն է, ու կան մարդիկ, ովքեր շարունակ անտեսում են սա։ Երբ նրանց հարցնում եք, թե ինչպես են, նրանք պատասխանում են. «Օ, մեռնում եմ, ահավոր է»։ Սրանով դուք ձեր անհավատությունը հոգևոր առումով նետում եք այլ մարդկանց վրա։ Դուք դա դուրս եք անում ձեր բերանից, իսկ հետո աղոթում եք բժշկության համար, միաժամանակ դավանելով ձեր տկարություններն ու հիվանդությունները եւ այլն եւ այլն։ Կան պատճառներ, թե ինչու քրիստոնյաները, վերստին ծնված քրիստոնյաները, մարդիկ, ովքեր սիրում են Աստծուն, չեն վերապրում Աստծո լավագույնը։ Ես կարող եմ հարյուրավոր բաներ թվարկել, սակայն այդ ամենի հետքերը տանում են Աստծո խոսքի չիմացությանը։ Կամ եթե գիտեք այն, ապա չեք գործում դրա հիման վրա, դուք հակառակ եք գործում դրան, ու ես ասում եմ ձեզ, Աստծո խոսքը սերմի պես է, որը ձեր միջից կհանի այն գերբնական բաները, որ Աստված դրել է ձեր ներսում։ Դա պարզ է այնպես, ինչպես ես այսօր նկարագրեցի։ Դա հեշտ չէ։ Դուք պայքարի մեջ կմտնեք, ու ես շարունակում եմ սովորեցնել ձեզ եւ ցույց տալ, թե ինչպես կարող եք հաղթահարել այն բաները, որոնցով սատանան կպայքարի ձեր դեմ, սակայն դա պարզ է այնպես, ինչպես ես այսօր նկարագրեցի ձեզ։ Եկեք եւ միացեք մեզ 2019 թվականի բժշկությունն այստեղ է համաժողովին։ Սա կլինի բժշկության եւ Աստծո խոսքից ներշնչվելու արտասովոր ժամանակ։ Ձեր օրացույցի վրա նշեք օգոստոսի 13-ից 16-ը եւ եկեք Կոլորադոյի Woodland Park մասնակցելու այս համաժողովին, որի մուտքն ազատ է բոլորի համար։ Խարիսը իր հիմնական ուսումնական 3-րդ տարում բանակ է զինում յուրաքանչյուր հասարակության մեջ ազդեցության 7 սարերը գրավելու համար։ Երրորդ ուսումնական տարվա ծառայության դպրոցում ուսանողները փոխադարձ կապ են հաստատում եւ սովորում հնգապատիկ ծառայության մեջ գտնվող ծառայողներից։ Յուրաքանչյուրն ունի կոչում, յուրաքանչյուրն առանձնացված է ինչ-որ բանի համար։ Մեր բիզնես դպրոցում ուսանողները սովորում են փորձառու մասնագետներից, ինչպես նաև սկսել եւ վարել հաջողակ բիզնես։ Մեր առաջնորդության դպրոցում ուսանողները կստանան բիզնեսի եւ ծառայության դպրոցի համալիր դասընթացներ երեկոյան դպրոցի ճկուն ծրագրի միջոցով։ Հրաշալի է, երբ կարողանում եք բացահայտել, թե ինչ ունի Աստված ձեզ համար եւ իսկապես զինվում եք անհրաժեշտ հմտություններով, ոչ միայն ծառայելու, այլև աշխարհում ազդեցիկ լինելու համար։ Մեր միսիոներական դպրոցում ուսանողները անմիջականորեն կլսեն նրանցից, ովքեր ծառայում են միսիոներական դաշտում։ 6 շաբաթյա դասընթացների ընթացքում նրանք կընկղմվեն այլ մշակույթի մեջ եւ կվերապրեն միսիոներական կյանքը։
Մեր համաշխարհային ծառայության դպրոցում ուսանողները կստանան առաջնորդության եւ բիզնեսի կառավարման հմտություններ, որոնք անհրաժեշտ են կայուն ծառայություն հիմնելու եւ կառուցելու համար։ Մեր գործնական կառավարման դպրոցում ուսանողները ձեռք կբերեն ամուր հիմք կառավարման ոլորտում արդյունավետ ներգործություն ունենալու համար։ Մեր արվեստի դպրոցում ուսանողները կզարգացնեն հմտություններ ժամանցային արդյունաբերության մեջ հաջողություն ունենալու համար։ Մեր երկրպագության դպրոցի ուսանողները կսովորեն ինչպես Քրիստոսի մարմինն առաջնորդել անկեղծ երկրպագության մեջ։ Մեր մեդիա դպրոցում ուսանողները կզարգացնեն զանազան միջոցներով արդյունավետ հաղորդելու եւ պատմելու հմտություններ։ Երրորդ ուսումնական տարվա դպրոցների մասին ավելի մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել charisbiblecollege.org Թեքգիծ Third Year։ Խարիս հավելվածի միջոցով դուք կարող եք ձեզ հետ տանել Խարիս Աստվածաշնչյան քոլեջն այնտեղ, ուր կգնաք։ Դուք կարող եք անվճար բեռնել Խարիս հավելվածը, որը հնարավորություն կտա ձեզ հեշտությամբ օգտվել այն ամենից, ինչ առաջարկում է Խարիս Աստվածաշնչյան քոլեջը։ Ստացեք շնորհքի մասին բացառիկ նյութեր եւ բացահայտեք Խարիսի յուրահատկությունները։ Դիտեք կամ լսեք արխիվային նյութեր եւ ուսմունքներ։ Հետևեք Աստվածաշնչյան ընթերցանության ծրագրին կամ լսեք աուդիո Աստվածաշունչ։ Խարիս հավելվածը հավաքում է ամենը մեկ տեղում, ներբեռնեք ձեր հավելվածն այսօր։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս Աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս Աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար եւ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net, բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրյու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրյու Ոմքի հետ։